Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Նոր ուխտում մենք համարձակությամբ կարող ենք մտնել սրբության սրբոց նոր եւ թարմ ձևով։ Երկար ժամանակ ես փնտրում էի Աստծուն եւ հարցնում՝ ուր ես Տեր։ Սակայն երբ լսեցի Էնդրյուի ուղերձը, միտքս լուսավորվեց եւ ես ուղղակի հասկացա, որ Աստված այստեղ է, մեզ հետ։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման 5-շաբթի օրվա թողարկում։ Այսօր շարունակելու եմ սովորեցնել հաստատուն հիմք թեման։ Սա ամբողջովին նոր գիրք է, որի վրա հիմնված են այս ուսմունքները։ Արդեն երկրորդ շաբաթն է ընթանում եւ պետք է ասեմ, որ այն հզոր էր։ Եթե այս ուսմունքը դեռ չունեք, ապա խնդրում եմ ձեռք բերեք այն։ Ճիշտն ասած, սա այնպիսի բան չէ, որ մեկ անգամ լսելով ամեն բան կհասկանաս, անհրաժեշտ է, որպեսզի խորհեք դրա շուրջ։ Սա ձեզ համար պետք է դառնա հիմքային ճշմարտություն։ Պատճառներից մեկն էլ հենց դա է, որ այն անվանել եմ հաստատուն հիմք, ենթավեռնագիրը հետևյալն է՝ կառուցելով ձեր կյանքը Աստծո խոսքի անսասան հիմքի վրա։ Եվ այն բաները, ինչ ձեզ ասել եմ, բավականին խորը իմաստ ունեն։ Գիտեմ, ձեզանից շատերը հիմա կասեն, դե դու քո սեփական շեփորն ես հնչեցնում քո ուսմունքի մասին խոսելով։ Ես խոսում եմ այն բաների մասին, որոնք փոխել են իմ կյանքը։ Սա իմ կյանքի հիմքն է հանդիսանում եւ անկեղծ ասած այն այդքան էլ կատարյալ չէ։ Ես էլ մյուսների նման եմ, ես էլ իմ սեփական խնդիրներն ունեմ եւ բավականին սխալներ եմ կատարել, սակայն իմ կյանքը օրհնված է։ Աստված բարի է գտնվել իմ հանդեպ, ես տեսել եմ հրաշքներ, որդուս հարությունն եմ վերապրել, տեսել եմ, թե Աստված ինչպես է լրացրել իմ կարիքները, ես քայլել եմ հաղթանակի եւ ուրախության մեջ։ Արդեն 50 տարուց ավել է դեպրեսիայի մեջ չեմ եղել եւ այս ցանկը կարող եմ անվերջ շարունակել, սակայն այս ամենը իմ կյանքի վրա Աստծո խոսքի թողած ազդեցության շնորհիվ է։ Գիտեք, այս խոսքերը, որոնք հենց նոր ասացի, ոչ բոլորը կարող են ասել, բայց իմ կյանքում տեղի ունեցած ամեն բան Աստծո խոսքի շնորհիվ է։ Դա իմ մեծ կարողության շնորհիվ չէ եւ ոչ էլ այն պատճառով, որ ամենախելացին կամ ամենասրամիտն եմ, այլ միայն Աստծո խոսքի շնորհիվ է։ Սա մի բան է, որ յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա։ Վերջերս ուսուցանում էի Մարկոս 4-րդ գլխից, այս առակը, թույլ տվեք կրկին կարդալ այն։ 26-րդ խոսքում գրված է. այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ, եւ գիշեր ցերեկ քնի եւ վեր կենա եւ սերմը բուսնի եւ աճի, այնպես որ նա չգիտի, որովհետեւ երկիրն ինքն իրեն պտուղ է բերում։ Սրա մասին երեք էի խոսում, հունարեն բառն այստեղ ավտոմատոսն է։ Երկիրը մեխանիկորեն պտուղ է տալիս։ Ձեր հոգին պարունակում է այն ամենը, ինչը երբևէ այժմ կամ միգուցե ապագայում անհրաժեշտ կլինի ձեզ։ Եթե հիվանդությունը, աղքատությունը կամ դժբախտությունը թակում են ձեր դուռը, այն ամենը, ինչ ձեզ պետք է, կարիք չկա Աստծուց խնդրելու, այն արդեն ձեր մեջ է։ Ուղղակի պետք է դուրս բերել այն, եւ սերմը հենց դա էլ անում է, երբ այն գցում ես հողի մեջ։ Երբ կաղնու սերմ ես տնկում, դրանից միանգամից կաղնու ծառ չի բուսնում։ Կաղնու ծառը հողի մեջ է, սակայն սերմն ակտիվացնում է հողը եւ հողից վերցնում է այն բոլոր բաները, որոնք անհրաժեշտ են այս մեծ կաղնու ծառն աճեցնելու համար։ Եթե չեք հավատում, ապա փորձեք տնկել կաղնու սերմը վատ հողի մեջ։ Տնկեք այն անապատում, որտեղ խոնավություն չկա եւ հողը չորացած է եւ ոչ մի ծառ չի աճի իրականում։ Այդ սերմն ունի պոտենցիալ ծառ դառնալու, բայց ամեն բան կախված է թե ինչ հողի մեջ կտնկես։ Աստծո խոսքը անապական սերմ է։ Առաջին Պետրոս 1:23-ը Աստծո խոսքն անվանում է անապական սերմ։ Այն երբեք չի դավաճանի, սակայն կախված է թե ինչ սրտի մեջ է տնկված։ Եթե վերստին ծնված չեք եւ Աստծո իրական կերպարանքը չեք ընդունել, ապա Աստծո խոսքը չի կարող գործել ձեր կյանքում, որովհետեւ այդ անհրաժեշտ հիմքը չունեք։ Աստծո կյանքը ձեր ներսում չի բնակվում, բայց հենց վերստին ծնվեք կունենաք այն ամենը, ինչն անհրաժեշտ է։ Այն արդեն կա։ Ուղղակի անհրաժեշտ է ակտիվացնել դա Աստծո խոսքի միջոցով։ Երբ վերցնում եք Աստծո խոսքը եւ տնկում եք այն, ապա մեխանիկորեն այն պտուղ կտա։ Հետո նույն խոսքը շարունակում է ասելով. առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորեն հասկի մեջ, բայց երբ որ պտուղը կտա, շուտով կուղարկի մանգաղը, որովհետև հունձքը հասել է։ Արդեն բավականին զորավոր բաներ ասացի։
Եթե դեռ չեք լսել, ապա կարող եք այցելել մեր վեբկայք, այս հաղորդման արխիվները կարող եք դիտել անվճար, սակայն խնդրում եմ կառչեք այս ուսմունքից, որովհետև Աստծո արքայությունն այսպես է գործում։ Սակայն եթե ձեզ համար հասկանալի է այն ամենը, ինչ ասում եմ, եթե Աստծո խոսքը վերցրել եք եւ տնկել եք ձեր սրտում եւ ժամանակ եք տվել, որպեսզի աճ տա, ապա եւս մեկ բան կա, որ պետք է հասկանաք. այն ստեղծում է, արարում է, առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորեն հասկի մեջ։ Այլ կերպ ասած, այստեղ խոսվում է քայլերի հաջորդականության եւ էտապների մասին։ Երեկվա հաղորդման ընթացքում օգտագործեցի Հռոմեացիս 12:2-ը, որտեղ ասվում է. «Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությունով, որ դուք քննեք, թե ինչն է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը»։ Առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորեն հասկի մեջ։ Այն նկարագրում է աճի քայլերի հաջորդականությունն ու էտապները եւ հենց այստեղ շատ մարդիկ բաց թողումներ են ունենում։ Այն նման է այն հին ասացվածքին, որտեղ ասվում է ինչպես կարելի է ուտել փղին, ամեն անգամ մի կտոր։ Եթե փորձեք միանգամից փղին կուլ տալ, դա ուղղակի անհնարին կլինի, չեք կարողանա, եւ եթե ուզում եք փղի պես մեծ բան ուտել, ապա պետք է սկսեք փոքր կտորներից։ Նույն բանը վերաբերում է նրան, թե Աստծո ծրագրերի իրականացումը ձեր կյանքի համար ինչպես եք տեսնում։ Միանգամից ողջ ծրագրերի իրականացումը չեք կարող տեսնել։ Իմ կյանքի վերջին 6.5 տարիների ընթացքում առանց որևիցե պարտքի մենք 75-ից 80 միլիոն արժողությամբ շինություններ ենք կառուցել։ Սա ֆենոմենալ հայտարարություն է, ուղղակի ֆենոմենալ։ Սա վեր է իմ նորմալ ծախսերից եւ մոտավորապես ամսական 1.3-ից 1.4 միլիոն դոլար ծախսում ենք հեռուստատեսության վրա։ Եվ դրանից ավելի շատ աշխատավարձերի։ Մենք 650 աշխատող ունենք, դե իհարկե կոմունալ եւ նյութական ծախսերը նույնպես։ Ի նկատի ունեմ, որ բազմաթիվ ծախսեր կան, որոնք անհրաժեշտ են ծառայությունն իրականացնելու համար, եւ ի հավելումն այս ամենի, վերջին 6.5 տարիների ընթացքում առանց որևիցե պարտքի 80 միլիոն դոլար ենք ծախսել շինություններ կառուցելու վրա։ Գիտեք այդ ամենը ինչպես է տեղի ունեցել։ Աստծո խոսքի շնորհիվ, բայց ամեն ինչ միանգամից չի եղել։ Առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ։ Եթե Տերն ինձ 80 միլիոնանոց շինություն կառուցելու հանձնարարություն տար 10, 20 կամ 30 տարի առաջ, ապա այն կճնշեր ինձ։ Դա նման կլիներ փիղն ամբողջությամբ կուլ տալուն, ես չէի կարողանա դա անել։ Կար քայլերի հաջորդականություն եւ էտապներ։ Կարող եմ հետադարձ հայացք նետել, ժամերով պատմել ձեզ, թե ինչպես եմ այս ամենը սկսել եւ ինչ մարտահրավերներ է Աստված նետել ինձ։ Եվ ես միայն պետք է հավատայի։ Հիշում եմ, երբ Կոլորադո Սպրինգս տեղափոխվեցինք, այդ ժամանակ Ջեյմիի հետ մի թղթի վրա գրեցինք. «Հայր, հավատում ենք, որ ամսական $700 եկամուտ կունենանք»։ Այն կփակի իմ աշխատավարձը, կօգնի փակել ծառայության ծախսերը, վճարել աշխատավարձը, այդ ժամանակ մեկ աշխատող ունեինք, ինչպես նաև տան վարձն ու կոմունալ ծախսերը։ Դա այդ ամենն էր, ինչ խնդրում էի, ամսական $700, 1980-ական թվականն էր եւ իրական հրաշք էր, դա կրկնակի էր այն գումարից, որը մինչ այդ ստանում էինք։ Եվ եթե Աստված ասեր, որ իմ նորմալ ծախսերից առավել ամսական մոտավորապես $2 միլիոն եմ ծախսելու, դա ուղղակի կսպաներ ինձ։ Եվ ահա հենց այսպես մարդիկ չեն հասկանում Աստծուն, որովհետև Աստված նրանց ակնարկում է, թե ինչ է ուզում, որ նրանք անեն, եւ միանգամից նրանք դա ընկալում են որպես Աստծո կատարյալ կամքի դրսևորում, եւ այդպես էլ ոչինչ տեղի չի ունենում։ Մեկ ժամում 0-ից չեք կարող հասնել 1000 մղոնի։ Եթե այդպես վարվեիք, ապա դա իրականում արագություն չէր լինի։ Այն կսպաներ ձեզ, կկոտրեր։ Ձեր մարմինն ի վիճակի չէր լինի հաղթահարել դա։ Դուք պետք է արագություն հավաքեք եւ միգուցե դուք ավելի արագ եք արագություն հավաքում, քան մյուսները, բայց միևնույնն է, նույն սկզբունքն է գործում։ Սկզբում պետք է դանդաղ սկսել, որովհետեւ ժամանակ է պահանջվում արագություն հավաքելու եւ 1 ժամում 100 կամ 1000 մղոն վազելու համար։ Դուք չեք կարող այդ ամենը միանգամից անել։ Նույնը նաև վերաբերվում է հոգևոր իրականությանը։ Եթե չհասկանաք սա, կան մարդիկ, որոնք միանգամից տեսնում են Աստծո ասացի վերջնական արդյունքը,
և չեն նկատում այն քայլերը, որոնք առկա են մինչ նպատակին հասնելը։ Գիտեք, ես էլ եմ այդպես վարվել այն ժամանակ, երբ Աստված առաջին անգամ հայտնեց իրեն ինձ և ցույց տվեց, որ պետք է համաշխարհային ծառայություն սկսեմ և ողջ աշխարհում պատմեմ մարդկանց այն բաների մասին, որոնք Աստված ցույց է տվել ինձ։ Ես փորձեցի իրականացնել այն միանգամից և ոչինչ դուրս չեկավ։ Դա բարկացնում էր ինձ, սթրեսի էր ենթարկում և ստիպում էր կոմպրոմիսի գնալ։ Սակայն ժամանակի ընթացքում սովորեցի, որ եթե Աստված ինչ-որ բան է ցույց տալիս, դրան հասնելու համար գոյություն ունեն քայլեր և էտապներ։ Երբ Աստված ինչ-որ բան է ասում և հասկանում եմ, թե նրա ասածի վերջնական արդյունքը, ես նայում եմ նրան և հարցնում. «Տեր, որո՞նք են միջանկյալ քայլերը։ Ինչպե՞ս շարժվեմ այդ ուղղությամբ»։ Գիտեք, որ այս հաղորդման միջոցով Աստված խոսում է որոշ մարդկանց հետ, որոնք ունեն նպատակ, բայց միջանկյալ քայլերը չեն տեսնում։ Դուք վերջնական արդյունքն եք տեսնում, փորձում եք ամեն բան միանգամից անել և դա ճնշող է։ Սակայն պետք է ուղղակի քայլ առ քայլ հասնել ամեն բանի։ Ահա Տեր վերջնական արդյունքը, սա այն է, ինչ ցանկանում ես, որ անեմ, սակայն ինչպես հասնեմ դրան։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկեմ։ Եթե հավատում եք, որ Աստված ցանկանում է, որպեսզի համաշխարհային ծառայություն ունենաք, ճանապարհորդեք և ինչ-որ բաներ անեք, առաջին բանը, որ պետք է անեք, անձնագիր ձեռք բերելն է։ Ամեն։ Գիտեմ, որոշ մարդկանց համար բավականին պարզ է, սակայն կան մարդիկ, որոնք աղոթում են և հավատում են, որ Աստված դռներ կբացի, բայց նրանք նույնիսկ անձնագիր չունեն։ Նույնիսկ ճանապարհորդելու հնարավորություն չունեք, եթե Աստված դուռ բացի։ Այսինքն պետք է որոշ գործնական քայլեր ձեռնարկեք։ Պետք է սկսեք պատրաստվել և աշխատել այդ ուղղությամբ։ 1998 թվականի ամռանը, երբ Աստված ասաց ինձ, որ պետք է հեռուստատեսությամբ ելույթ ունենանք, Տերը խոսեց ինձ հետ իրականում, ինձանից մոտավորապես 3-ից 4 ամիս պահանջվեց աղոթելու, խորհելու և հաստատություն ստանալու համար։ Մարդիկ գալիս և մարգարեանում էին առանց իմանալու ինչի մասին էի մտածում և դրանով հաստատում էին այն, ինչ մտածում էի։ Միանգամից ասում էին Աստված ասում է, որ ժամանակն է հեռուստատեսությամբ ելույթ ունենալու և դա հաստատում էր Աստծո ասածը։ Երբ Աստված հայտնեց այս լուրը ինձ, ես 3-4 ամիս հաստատվում էի դրանում, իսկ հետո հաջորդ միտքս հետևյալն էր. ինչպես եմ սա անելու։ Գիտեի նաև, որ մեծ գումարներ եմ պահանջվելու։ Հաջորդիվ դիմեցի գործընկերներիս, այդ ժամանակ մեր ծառայության մեջ 1500 գործընկեր ունեինք, և ես գնացի նրանց մոտ և ասացի. այս գործը մեծ գումարներ է պահանջում, և պարտքի տակ ընկնելու, պարտքերը փակելու և այդ ճնշման տակ ընկնելու փոխարեն ասացի. եթե սա Աստծուց է, ապա ինձ գումար է հարկավոր։ Հիմա կոնկրետ չեմ հիշում, թե ինչ թվերի մասին էր խոսքը գնում, սակայն մոտավորապես 70-ից 80 հազար դոլար էր անհրաժեշտ սարքավորումները գնելու և սկսելու համար։ Եվ որքան հիշում եմ, թղթի վրա գրեցի $100,000։ Եվ իմ ծառայության 32-33 տարիների ընթացքում ձեռք բերած գործընկերները տվեցին ինձ այդ $100,000, որպեսզի կարողանանք տաղավար կառուցել, սարքավորումներ գնել, որոնք համեմատաբար էժան էին։ Համեմատած, թե մյուսները ինչ թվերի հետ էին խաղում, մենք շատ փոքր բյուջեով էինք սկսել։ Հետո աշխատանքի վերցրինք Սթիվեն Բրենսֆորդին, որը հիմա ղեկավարում է մեր հեռուստատեսության բաժինը։ Այսինքն մենք սկսեցինք և ինչպես տեսնում եք, քայլերի հաջորդականություն կար այս ամենի մեջ։ Երբ Աստված ասաց ինձ այս բանը, ես միանգամից հեռուստատեսությունում եթերի ժամանակ չգնեցի, որովհետև դեռ անհրաժեշտ սարքավորումները չունեի։ Նույնիսկ տաղավար չունեինք։ Չգիտեինք ինչ պետք է անել, մինչ այդ որոշակի քայլեր կային և ես սկսեցի դրանցից։ Այս ամենը սկսվեց 1998-ի ամռանից, բայց մենք եթեր դուրս եկանք 2000 թվականի հունվարի 3-ին։ Մեզանից նախապատրաստվելու համար այսքան տարի պահանջվեց և ամեն բան իրականացնում էինք քայլ առ քայլ։ Եվ եթե ցանկանում եք այս ամենի ամբողջական պատկերը հասկանալ, ապա պատճառ կար, որ Աստված սպասեց մինչև 1998 թվականը, որպեսզի հայտնի ինձ եթեր դուրս գալու լուրը, որովհետև մինչ այդ նա նախապատրաստում էր ինձ, իսկ ես նյութեր էի հավաքում և մինչ այդ ժամանակն արդեն հարյուրավոր ուսմունքներ ունեի պատրաստած։ Այս ամենը հեռուստաընկերություն հիմնելու անբաժանելի մասն էր կազմում, և եթե այդ 32 տարիների ընթացքում հավատարիմ չլինեի խոսքին, չսովորեի, արտադրանք չտայի, ապա պատրաստ չէի լինի։ Սակայն կան մարդիկ, որոնց Աստված ասում է, որ ինչ-որ բան պետք է անեն, միանգամից ցանկանում են հայտնվել վերջնական արդյունքի մեջ և անտեսում են այն փաստը, որ առաջ խոտը, հետո հասկը և նրանից հետո դծված ցորենը հասկի մեջ։ Տեսնում ենք, թե որն է Աստծո բարի և հաճելի ու կատարյալ կամքը։
Գոյություն ունեն քայլեր եւ էտապներ, ժամանակ է պետք։ Նման է երեխային։ 1 տարեկան երեխան մեքենա չի կարող վարել։ Այսպիսի պատասխանատվություն նրանց չենք կարող տալ։ Նրանք այդ կարողությունը չունեն, նրանք պետք է մեծանան, հասունանան։ Նախ պետք է սովորեն քայլել, հետո հեծանիվ քշել, դրանից հետո մնացած այլ բաներ անել։ Մինչ մեքենա վարելը, աշխատող դառնալը եւ բիզնես ղեկավարելը մարդը պետք է անցնի այս բոլոր նախապատրաստական փուլերով։ Մինչ մենեջեր դառնալը պետք է սկսեք սովորական աշխատանքից, հասկանաք աշխատանքի բնույթը։ Աստծո թագավորությունում վեր բարձրանալու համար նախ պետք է վար իջնես։ Պետք է ներքևից սկսել, պետք է քչի մեջ հավատարիմ լինել եւ Աստված շատ բաների վրա կդնի ձեզ։ Հիմա ուղերձս որոշ մարդկանց է վերաբերվում, չնայած որ հիմա ձեզ չեմ տեսնում, Սուրբ Հոգին ասում է ինձ, որ դուք աղոթում եք եւ ասում. «Օ Տեր, ինչպես պետք է սա անեմ»։ Աստված հիմա ասում է ձեզ. «Գիտեք ինչ, առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորեն հասկի մեջ։ Վերջնական արդյունքի մասին մի անհանգստացեք, հավատարիմ մնացեք հաջորդ քայլին։ Աստված քայլ առ քայլ ցույց կտա ձեզ ամեն բան։ Ինչպես մութ գիշերին, եթե լապտեր ունենաք, այն չի լուսավորի ողջ տարածքը, այլ միայն այն տեղը, որտեղ կանգնած եք։ Եվ եթե քայլ անեք եւ շարունակեք քայլել, լապտերը ձեզ հետ վերցնելով, ապա քառորդ մղոն առաջ կշարժվեք։ 1 մղոն, 2 մղոն, քայլ առ քայլ, սակայն բոլորը ցանկանում են այս կետից մի անգամից հասնել հաջորդին։ Մենք ցանկանում ենք Աստծո ամբողջական դրսևորումը տեսնել։ Մենք ցանկանում ենք միանգամից հրապարակել մեր հրաշքը եւ ծառայությունը, սակայն Աստծո արքայությունը այդպես չի գործում։ Սա ցույց է տալիս, որ սկզբում խոսքն է սերմանվում ձեր սրտում, հետո սկսում է աճել, առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ։ Եթե այս գործընթացից անտեղյակ եք, ապա վերջ ի վերջո բարկությանը տեղի եք տալու։ Վնասելու եք ձեզ եւ ձեզ շրջապատող մարդկանց։ Իհարկե կարող եք փորձել եւ հեռուն գնալ, հնարավոր է ձախողեք, հուսախաբ լինեք եւ այդպես էլ ձեր նպատակին չհասնեք։ Սակայն եթե համբերատար լինեք եւ փնտրեք Աստծուն, թե ինչ կարող եք անել հիմա, երբ սկսեցի հեռուստահաղորդումները, գիտեի, որ Աստծո կամքն է ողջ աշխարհով մեկ հեռարձակումներ ունենալ։ Սրա մասին դեռ տարիներ առաջ գիտեի եւ փորձում էի ինչ-որ բան անել ռադիոյի, ճանապարհորդությունների եւ այլ բաների միջոցով, եւ սրանք հեռուստատեսություն հիմնելու ուղղությամբ ձեռնարկած իմ քայլերն էին։ Դա մեծ քայլ էր։ Սակայն միանգամից մեծ բաներից չսկսեցի։ Սկզբում սկսեցինք մի ցանցից, որը ծածկում էր Միացյալ Նահանգների բնակչության 2%-ը, միայն 2%-ը։ Գիտեք, որ այդ ժամանակ դա ինձ համար շատ մեծ քայլ էր։ Մենք գնացինք այդ քայլին եւ մի քանի ամսվա ընթացքում արդեն կարողանում էինք վճարել մեր ծախսերը եւ ամեն բան կարգին էր ընթանում։ Հետո ավելացրեցինք GOT TV-ին, որը մեզ համաշխարհային ճանաչում տվեց եւ մինչ 2000 թվականի ավարտը ես 2-ից 3 աշխարհիկ հեռուստակայաններ էի հիմնել, որոնք մեծամասշտաբ հասանելիություն էին ապահովում։ Ես սկսեցի կառուցել, իհարկե սրա մասին կարող եմ անվերջ պատմել, բայց Աստված ցույց տվեց ինձ, որ ես պետք է շարունակեմ աճել։ Եվ կարծում եմ 2011-ին արդեն հասանելի էինք ողջ աշխարհում։ Այն դեռ այդքան հագեցած չէ, բայց մենք հասանելի ենք աշխարհի ցանկացած ծայրում եւ այդ ժամանակից ի վեր ես շարունակում եմ ալիքներ եւ ինչ-որ նոր բաներ ավելացնել։ Այժմ մի նոր հաղորդում ենք ցանկանում սկսել, ինչևէ մանրամասները չեմ բացահայտի, բայց սա կօգնի, որպեսզի ամբողջ աշխարհով եւս 150 միլիոն ընտանիք կարողանա դիտել մեր հաղորդումները, այսինքն մենք անընդհատ ինչ-որ բան ենք ավելացնում։ Այժմ ամբողջ աշխարհում մեզ կարող են միլիոնավոր ընտանիքներ դիտել, մինչդեռ մենք սկսել էինք Ամերիկայի Միացյալ Նահանգների միայն 2% բնակչությունից։ Մենք անընդհատ նոր բաներ էինք ներմուծում եւ Եվ եթե ես ուղակի վերցնեի եւ ասեի շատ լավ, եկեք անենք սա, եկեք $5 միլիոն ծախսենք հեռուստատեսային ժամանակի վրա։ Եվ եթե ես այսպես վարվեի 2000 թվականին, դա ինձ ուղակի կսպաներ։ Այն կոչնչացներ այս ծառայությունը։ Մենք դեռ այդ մակարդակին չէինք հասել։ Առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորեն հասկի մեջ։ Այս ամենն ինչ ասում եմ չափազանց կարեւոր է։
Ես գիտեմ, որ մեզանից ոչ ոք սпасել չի սիրում, հատկապես այն ժամանակ, երբ Աստված ինչ-որ բան է ասում կամ բացահայտում ձեզ, այն սկսում է վառվել ձեր սրտում։ Ձեր ներսում արթնանում է մի ցանկություն գնալ եւ անել այն, ինչ Աստված ցույց է տվել ձեզ։ Մարդկանց մեծ մասը սпасել չի սիրում։ Բոլորը ցանկանում են, որ ամեն ինչ հենց հիմա լուծվի։ Սակայն երբ հասկանում ես, ժամանակը քո ընկերն է դառնում։ Այն պատճառով, թե Աստված ինչպես սկսեց աշխատել իմ կյանքում, արդեն 50 տարի է, ինչ նա դիպչել է իմ կյանքին, սկսել է այս գործընթացն իմ ներսում եւ առաջնորդել է ինձ այս ուղղությամբ։ Այժմ թվում է, թե մի հատկանշական պահ եմ ընդամենը կերտել։ Այնպես չէ, որ այդ 50 տարիները կորստյան են մատնվել եւ ամեն բան սկսում եմ նոր անել, ոչ։ Այդ 50 տարիների ընթացքում ես հատկանշական պահն էի կերտում։ Դա նման է մեքենային։ Եթե ժամում 100 մղոն եք քշում, գիտեք, որ ձեր ճանապարհին կարող է մի խճաքար հայտնվել, բայց այն չի կանգնեցնի ձեզ։ Միգուցե քար հայտնվի ինչ-որ բաներ վնասի, բայց կրկին չէր կանգնեցնի ձեզ։ Ձեր ճանապարհին կարող էր աղյուսե պատ հայտնվել, սակայն կրկին չէր կարողանա կանգնեցնել ձեզ։ Ի նկատի ունեմ կանցնեք դրա միջով։ Այն կջարդվի, բայց երբ ժամում 100 մղոն արագությամբ մեքենա ես վարում, քեզ կանգնեցնելու համար շատ ջանք կպահանջվի։ Բայց եթե մեքենան նոր եք սկսել, դեռ շարժիչն եք տաքացնում եւ ժամում միայն 1 մղոն արագությամբ եք գնում, եւ հանկարծ ձեր ճանապարհին խճաքար կամ քար հայտնվի, ապա բավականաչափ ժամանակ չեք ունենա շրջանցելու այն։ Երբ հասկանում եք սա եւ սկսում եք փնտրել Աստծուն, ապա ժամանակը դառնում է ձեր ընկերը։ Այժմ ես ունեմ 50 տարի, որոնց ընթացքում միշտ փնտրել եմ Աստծուն եւ ծառայել եմ մարդկանց։ Մեր վեբ կայքի միջոցով ամսական միլիոնից ավելի ներբեռնումներ են լինում, անվճար ներբեռնումներ։ Եվ եթե սա էլ գումարենք, ապա հարյուրավոր բաներ կգտնենք իրականում։ Ես տնկել եմ սերմը, ես ծառայել եմ մարդկանց եւ իրականում կերտել եմ այդ հատկանշական պահը։ Աստված դիպչում է մարդկանց եւ նրանք փոխվում են։ Եվ գիտեք, եթե այսօր ինձ հետ ինչ-որ դժբախտ պատահար տեղի ունենա, իմ ծառայությունը դեռ երկար ժամանակ կշարունակվի, ժամանակի եւ հատկանշական պահերի պատճառով, որ կերտել եմ։ Հենց որ հասկանաք եւ ընկղմվեք այս ողջ գործընթացի մեջ, ապա ժամանակը կդառնա ձեր ընկերը եւ ոչ թե թշնամին։ Հուսահատվելու փոխարեն, թե ինչու այս բանը դեռ տեղի չի ունենում, կարող եք փնտրել Աստծուն եւ անել այն, ինչ նա է ձեզ ասում, որ անեք։ Քայլ առ քայլ աճելով այնպես, ինչպես նա է ձեզ սովորեցնում եւ ձեր ողջ ջանքերը ներդնելով դրա մեջ ապագայում իրական օրհնություն կդառնա ձեզ համար։ Այն միշտ կոգեշնչի ձեզ եւ դուք կհաղթահարեք ամեն բան։ Գիտեմ, որ սա ձեզ համար որպես օրհնություն չի հնչում, բայց ձեզանից ոմանք Աստծո երեսը փնտրել են ընդամենը 1 կամ 2 տարի։ Մտածում եք, ինչ է, մի տարին քիչ է։ Բավականին ժամանակ է, սակայն Աստծո տնտեսագիտության տեսանկյունից դա այնքան էլ երկար ժամանակ չէ։ Եվ եթե հանկարծ Աստված հայտներ ձեզ այն ծառայությունը կամ բաները, որոնք ցանկանում է, որ անեք, եւ միգուցե դա հենց այն է, ինչ նա ցանկանում է, որ անեք, սակայն եթե հենց հիմա ձեզ հայտներ իր նպատակները, դա ուղղակի կոչնչացներ ձեզ։ Դուք դրա տակից չէիք կարողանա դուրս գալ։ Աստծո նպատակները ձեզ համար ավելի մեծ են, քան այն, ինչը կարող եք անել հիմա, եւ աճի համար ժամանակ է հարկավոր, ժամանակ, որպեսզի այդ աճը հասունանա ձեր ներսում։ Միգուցե այդքան էլ քաջալերող չէ, բայց երբ ընդունեք եւ հասկանաք, իրապես հիանալի է ուղղակի հասկանալ, որ առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորենը հասկի մեջ։ Կա աճ եւ պետք է իրականում համբերել։ Մտիկ տանք հավատքի զորագլուխին եւ կատարողին Հիսուսին։ Համբերություն է պետք ձեզ, որ Աստծո կամքն անելով, այն ինչ նա հենց հիմա ցույց է տալիս ձեզ, մնացած մասը կբացահայտի հետագայում։ Հավատացած եմ, որ սա Աստծուց տրված խոսք էր։ Աստված յուրաքանչյուրի համար կատարյալ ծրագիր ունի։ Աստծո ծրագրերն ավելի լավն են, քան ձերը։ Եթե Աստծո թագավորության մեջ եք, ապա մնացեք այնտեղ։ Աստված ցանկանում է, որպեսզի դուք արդար լինեք։ Սա իշխանությունը վերահաստատելու ուսմունք է։ Ես հաղթանակած դուրս կգամ։ Լսեք, Հիսուսի խաչը Աստծո զորությունն է, որը կփոխի մարդկանց կյանքերը։ Դա ավետարանի ուղերձն է։ Մենք պետք է մարդկանց ասենք բարի լուրը, պետք է պատմենք, թե Հիսուսը ինչ է արել։ Սա մի բան է, որը հաճախ չեք լսի։ Փառք Աստծուն։ Ալելույա։ Եթե անեք այնպես, ինչպես Աստծո խոսքն է ասում, ապա դա ձեզ ազատություն կպարգևի։ Երբեք չգիտեք, թե ինչ կարող է լինել, եթե գաք ամառային ընտանեկան աստվածաշնչյան կոնֆերանսին։ Այո, սա ուղղակի հրաշալի է, բաց մի թողեք այն, գումարի վերադարձը երաշխավորվում է։
Ցանկանում եմ պատմել ձեզ մի ծառայության մասին, որին քչերն են ծանոթ։ Մենք սիրում ենք աշակերտությունը եւ Դեմո անվանումով մի հաղորդաշար ունենք։ Այս հապավումը նշանակում է աշակերտություն, ավետարանչություն, միսիոներություն, քարոզչություն։ Սա օգտագործում ենք ողջ աշխարհով մեկ, սակայն հիմնականում կենտրոնացած ենք Աֆրիկայում գտնվող 3 ազգերի վրա եւ շաբաթական 100 հազարավոր մարդիկ անցնում են այս աշակերտական ծրագիրը եւ նրանց ոչ միայն ձուկ ենք հրամցնում, այլև սովորեցնում ենք ինչպես ձկնորս լինել։ Մենք սովորեցնում ենք նրանց, թե ինչպես կարելի է սեփական բերքը ստանալ եւ ինչպես վերաբերվել մաքրված ջրի հետ։ Սա մի հաղորդում է, որը հասնում է շատ մարդկանց, սրա մասին ավելի շատ տեղեկություն կա մեր կայքում, քան կարող եմ ասել ձեզ հիմա։ Ինքներդ տեղեկացեք մեր Դեմո ծառայության մասին։ Ուզում եմ խրախուսել ձեզ, որպեսզի մեր վեբ կայքում դիտեք պատմության ներսում հաղորդաշարը։ Այստեղ հարցազրույց ենք վերցնում մարդկանցից կուլիսների ետևում, պատմում ենք այն բաների մասին, որոնք տեղի են ունենում Խարիս Աստվածաշնչյան քոլեջում եւ Էնդրյու Ոմքի ծառայության մեջ։ Մենք զրուցում ենք մարդկանց հետ եւ խոսում ենք մեր իրականացրած ավետարանչությունների մասին։ Մենք ունենք այս հաղորդաշարի 3 տարվա արխիվը։ Ամեն ամիս նորն ենք տեղադրում։ Այցելեք awmi.net եւ այնուհետեւ սեղմեք պատմության ներսում բաժինը։ Այն ձեզ համար իրական օրհնություն կլինի։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրյու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար եւ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք տեղեկանալ նյութերի մասին օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրյու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրյու Ոմքի հետ։ Եթե դուք հավանեցիք այսօրվա հաղորդումը, ապա այցելելով awmi.net կարող եք դիտել այս հաղորդման բոլոր թողարկումները, ինչպես նաև Էնդրյուի 17 տարվա հեռուստա եւ ռադիոհեռարձակումները, որոնք նաև կարող եք անվճար ներբեռնել կամ կիսվել մյուսների հետ։ awmi.net կարող եք հաճալերան գտնել, երբ հուսահատված եք։ Կարող եք գտնել աստվածաշնչյան ճշմարտություններ, երբ զորանալու կարիք ունեք։ Միշտ կկիսի ձեզ հետ Աստծո անպայմանական սերն ու շնորհքը։ awmi.net Ողջույն, ես Էնդրյու Ոմքն եմ եւ ցանկանում եմ խրախուսել ձեզ, որպեսզի դիտեք մեր ավետարանի ճշմարտությունը հեռուստատեսությունը։ Դուք օրհնված կլինեք։ Այցելեք gospeltrue.tv օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։